հոգնածություն, ցավ, ծանրության զգացողություն եւ վատացել է ձեր կյանքի որակը, լուծում կա։ Դետրալեքս 1000-ի օրական 1 հաբը նվազեցնում է ոտքերում ցավը, ծանրության զգացողությունը, հոգնածությունն ու գիշերային ջղակցկումները։ Դետրալեքս 1000 զգա ոտքերի թեթևությունը։ Բարև հարգելի հեռուստադիտող, առողջություն եւ գեղեցկություն հաղորդաշարը հեռուստաէկրանների մոտ է հրավիրում հատկապես քանանց, քանի որ այսօրվա թեման հենց նրանց համար է ավելի հետաքրքիր։ Մենք այսօր զրուցելու ենք 21-րդ դարում մեծ նվաճում ձեռք բերած պլաստիկ վիրաբուժության եւ էսթետիկ կոսմետոլոգիայի բնագավառում ավելի հայտնի եւ շատ պահանջարկ ունեցող մի մեթոդի մասին, դա կոկտեյլերով դեմքի ձգումն է, օվալի շտկումը եւ մեզոթելեր կամ կոկտեյլեր։ Այսպես են տարածված, իրականում կոլագենային թելերը հաճախ շփոթում են թելերի այս տեսակի հետ, բայց որը ինչ ֆունկցիա է կատարում, մենք իհարկե հիմա կպարզենք մասնագետի հետ, իսկ մինչ այդ ներկայացնեմ, որ տարիքի հետ իհարկե մաշկի գravitացիան հենց երկրի ձգողության ուժը փոփոխում է մաշկի առածքականությունը, էլաստիկությունը եւ արտաքին տեսքը, եւ այս առումով կոկտեյլերը հրաշալի արդյունք են ապահովում, որը կարող է տևել 1 տարի կեսից մինչեւ 2 տարի եւ այլն, այստեղ իհարկե շատ ֆակտորներ կապ ունեն եւ դրանք նույնպես խթանում են կոլագենի առաջացումը մեր մաշկի ներքին շերտերում։ Պլաստիկ վիրաբույժ Անի Այվազյանն է տաղավարում եւ տեսնենք, թե մեզ ինչ հետաքրքիր մանրամասներ կհաղորդի այս առնչությամբ։ Բարև Անի։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Ես էլ շնորհակալ եմ հրավերի համար։ Խնդրեմ Անի ջան, պետք է խոսենք կոկտեյլերի մասին։ Դրանք բավականին մեծ հետաքրքրություն են վերջին շրջանում ներկայացրել եւ էֆեկտիվությունն էլ շատ նկատելի է։ Հետաքրքիր է դեմքը մարդու ամիջապես երիտասարդանում է, թարմանում է եւ ստանում է այն ճիշտ օվալը, որը երիտասարդ տարիքում նա ունեցել է։ Բայց հաճախ ես նշեցի նախնական խոսքում, որ այն շփոթում են կոլագենային թելերի հետ։ Երևի թե սկսենք այս տարբերությունը հեռուստադիտողին ներկայացնելուց, հետո նոր էֆեկտիվությունից խոսենք։ Կոլագենային թելերը դրանք նորարարական կոսմետոլոգիական միջոցներ են, որոնք բժշկական պայմաններում չեն իրագործում, այլ ավելի սալոնային պայմաններում են իրագործում եւ ավելի կարճատև էֆեկտ են ապահովում, զուտ թեթև հարթեցնում են մակերեսային գծիրները։ Իսկ թելերը, կոկտեյլերը, որի մասին դուք նշեցիք, դա օգտագործում է էսթետիկ բժշկության մեջ եւ ապահովում է դեմքի լիֆտինգ։ Նախ մի փոքր պատմեմ թելերի մասին։ Թելերը օգտագործվում են էսթետիկ բժշկության մեջ բիոամրեցում, կարկաս ստեղծելու նպատակով կամ լիֆտինգ ստեղծելու նպատակով, որոնք տեղադրվում են մաշկի համապատասխան շերտերում եւ կախված թելի նյութի տեսակից կարող են պահպանվել 1 տարի, 1.5 տարի, 2.5 տարի եւ բացի լիֆտինգ էֆեկտից մաշկի որակը բարելավելուց, նրանք նաեւ խթանում են մեր մաշկի մեջ սեփական կոլագենի սինթեզը, ինչը եւս լրացուցիչ ամրեցնում է մեր մաշկը։ Այս շատ հաճախ նշվում է, որ ճիշտ ծննդակարգով կարելի է խթանել կոլագենի առաջացում, ինչը 25 տարեկանից հետո գրեթե վերանում է, այո, եւ դա որպես իհարկե ծննդակարգ նշվում է, օրինակ տավարի մսի ոսկորոտ, այդ հյութը կանաչեղենն է նշվում եւ մի շարք սաղմոն, օրինակ այդ մթերքներ, որոնք կոլագենը խթանում են։ Ամեն դեպքում դա արդյոք այդպիսի ծննդակարգը պահպանելով մենք կարող ենք ապահովել այն ցանկալի կոլագենի արտադրությունը, այն արդյունքը բավականաչափ, որը անհրաժեշտ է մաշկը լավ կոլագենով հարուստ պահելու համար։ Իհարկե սննդակարգը շատ մեծ նշանակություն ունի մեր կենսակերպի եւ առողջության համար, բայց նաեւ կարեւոր է մեր կենսակերպը, օրինակ ծխախոտի չարաշահումը, ֆիզիկական ակտիվությունը, ճիշտ սննդակարգին հետևելը։ Դրանք բոլորը շատ կարեւոր ֆակտորներ են, որոնք նպաստում են մաշկի ծերացմանը կամ ծերացման կանխմանը։ Եվ այս ֆակտորներին հետևելով իհարկե կարող ենք որոշակիորեն ավելի բարելավել, ավելի երկարացնել ծերացման process-ը, հա, բայց եթե արդեն 25-ից հետո սկսվում է ծերացման process-ը եւ առանց միջամտությունների անհնարելի արժեք պահպանել մեր մաշկի արտաքին տեսքը, միշտ անհրաժեշտություն լինում է որոշակի շտկումների, ներարկումների, այո, օգնում ենք որոշակի միջամտությունների կարիք է լինում։ Անի, ես կցանկանայի կոկտեյլերից ներկայացնեք, թե դրանք ինչ էֆեկտիվություն ունեն, որքան ժամանակ են պահպանվում եւ որ տարիքից սկսած այն կարելի անել, քանի որ պետք է նշեմ, որ շատ պրոցեդուրաներ միջին եւ բարձր տարիքի կանայք դեռեւս համար մարում են շատ վաղ է կատարել։
Հիմա որն է դրա ճիշտ ժամանակը իրականացնելու համար։ Ճիշտ է, մեր պացիենտները մտածում են, որ պետք է սպասել պրոցեսը խորանա, հետո նոր դիմել բժշկի մասնագետի խնդիրը շտկելու նպատակով, բայց ճիշտ է միշտ կանխարգելել խնդիրը, քան հետո փորձել բուժել։ Կոկտեյլերի մասին դուք նշեցիք, դրանք բավականին հաստ ամուր թելեր են, որոնք իրենց մակերեսին ունեն փշեր, փշերը ձուլված են այդ թելի մակերեսին եւ ինչի շնորհիվ իրենք ապահովում են լիֆտինգ էֆեկտը։ Լիֆտինգի նպատակով խորհուրդ է տրվում 30-35 պլյուս տարիքի կանանց, ոչ միայն կանանց, տղամարդիկ եւս դիմում են այդ միջամտություններին։ Իսկ ուղղակի Բայց կա Հայաստանում այդպիսի դիմելիություն արագասերի ներկա։ Քիչ է, իհարկե կանանց համեմատ ավելի քիչ է, բայց արդեն ունենք նման դիմելիություն եւ կոկտեյլերի միջոցով մենք ապահովում ենք լիֆտինգ էֆեկտ, որը կարող է պահպանվել կախված նյութի տեսակից, կարող է պահպանվել մինչեւ 1.5-ից 2 տարի եւ ավել։ Եթե դրանք չներծծվող թելեր են, ապա արդյունքը երկարատև պահպանվում է 5 տարի եւ ավել։ Իսկ ներծծվող թելերի դեպքում մինչև 2 տարի, 2.5 տարի կարող ենք ստանալ արդյունք։ Իսկ ամրեցնող թելերը կարելի է կիրառել ավելի վաղ տարիքից, 25-30 տարեկանում կարելի է կիրառել։ Իսկ երիտասարդ աղջիկները կոկտեյլերի միջամտությանը դիմում են հիմնականում Foxy Eyes, այսպես ասած, հայտնի միջամտության համար հոնքերի ծայրերի բարձրացումը կատարվում է եւս կոկտեյլերի միջոցով, եւ այդ պահանջարկը ավելի երիտասարդ տարիքի աղջիկների կանանց շրջանում է տարածված։ Իսկ այն նշեցիք 25 տարեկանները դիմում են նաև ոչ միայն Foxy Eyes, այլ պարզապես այս թելերի կիրառման համար։ Դուք որպես մասնագետ նրանց խորհուրդ տալիս եք դա կիրառել։ Ես խորհուրդ տալիս եմ, մենք թելեր կիրառում ենք նրանց համար ոչ թե լիֆտինգի նպատակով, այլ բիոամրեցման նպատակով, այսինքն բացի կոկտեյլերից գոյություն ունեն նաև ավելի բարակ թելեր, մոնոթելեր, սկրյու թելեր, որոնք ասեղի հատուկ ասեղների միջոցով տեղադրվում են մաշկի տակ եւ նրանք չեն ապահովում լիֆտինգ էֆեկտ, այլ միայն ամրեցնում են մաշկը։ Բիոամրեցման նպատակով այո, իհարկե խորհուրդ տրվում է։ Ես կցանկանայի մենք գնային քաղաքականությունից էլ խոսենք, որքան արժե այս պրոցեդուրան, դե իհարկե մենք հիմա չենք խոսի թանկ նյութերից, էժան նյութերից, առհասարակ ինչ սահմանագծում են տատանվում այսպիսի պրոցեդուրաների գները եւ պահպանվելը նույնպես նշեք, խնդրեմ, ըստ այդմ։ Գնային քաղաքականությունը իհարկե շատ տարբեր է մեր երկրում, դա պայմանավորված է բժշկի որակավորմամբ, դա պայմանավորված է թելերի քանակից, դա պայմանավորված է թելերի նյութի տեսակից, որովհետև գոյություն ունեն տարբեր նյութերից կազմված թելեր, օրինակ պոլիկատնաթթվային թելերը, դրանք սովորաբար համարվում են ավելի թանկարժեք թելեր, որովհետև նրանք բացի լիֆտինգ էֆեկտից ապահովում են, խթանում են կոլագենի սինթեզը, եւ հետեւաբար այսպիսի թելերը ավելի թանկարժեն, քան օրինակ պոլիդի օքսանոնից կազմված թելերը։ Գնային քաղաքականությունը շատ տարբեր է, կախված սկսած ինչ գնի ծանի։ Մոտավորապես կարող է սկսվել 100,000-ից մինչև 200-250,000, կախված թե քանի թել է տեղադրվում, կախված մասնագետի որակավորումը եւ նյութի տեսակը։ Այո, այս ամենը իհարկե կապ ունի։ Եվ բոլոր նրանք, ովքեր ցանկություն ունեն կոկտեյլերի միջոցով ավելի գեղեցկանալ, երիտասարդանալ, արդյոք կարող են դիմել, թե կան հիվանդություններ կամ ախտանշաններ, որոնց դեպքում հակացուցումները ակնհայտ պետք է լինեն։ Ինչպես ցանկացած վիրահատություն եւ էսթետիկ միջամտություն, թելերի տեղադրման process-ը եւս ունի հակացուցումներ, հակացուցումներից են օրինակ հղիությունը, կրծքով կերակրումը, ծանր քրոնիկական հիվանդությունները, օնկոլոգիական հիվանդությունները, շաքարային դիաբետը չկոմպենսացված, արյան մակարդելության խնդիրները, կելոիդ սպերի առաջացման հակումը, այս բոլոր մի շարք հակացուցումների դեպքում իհարկե հրաժարվում ենք տեղադրել թելեր եւ ավելի կարելի է դիմել ալտերնատիվ մեջը։ Այն այլ անդրադառնանք այդ այլընտրանքային ձեր նշած տարբերակներին, եթե այսպիսի իրավիճակ է, որ այլընտրանքներն են ակտուալ այս դեպքում, ինչ եք առաջարկում։ Այս դեպքում իհարկե պացիենտին առաջարկում ենք խնամք, առաջարկում ենք ապարատային պրոցեդուրաներ, որոնք ոչ ինվազիվ են։ Շատ լավ։ Եվ նաև ներկայացնենք, թե թելերի տեսակները ինչպիսին են լինում, ես ընթերցեցի, որ կան նաև հեղուկ թելեր, ինչի ինչ շատ զարմացրեց, միգուցե ես դեռևս որևէ այս պրոցեդուրաներից մեկին չեմ դիմել եւ այդ պատճառով էլ տեղեկացված չեմ։ Խնդրեմ ներկայացրեք, որոնք են կոչում հեղուկ թելերը եւ արդյոք դրանք ունեն նույն արդյունավետությունը, ինչ մեզոթելերը։ Հեղուկ թելերը դա այսպես ասած պայմանական անվանում է, դրանք նույն այսպես ասած մեզոկոկտեյլներ են, որոնք ներարկվում են մաշկի մեջ հատուկ կանյուլաների միջոցով եւ ապահովում են մաշկի սնուցում, խորը խոնավեցում, հարստացնում են մաշկը միկրոէլեմենտներով եւ բոլոր սննդարար նյութերով, որը անհրաժեշտ են մեր մաշկի երիտասարդ մնալու համար։ Իհարկե իրենք իրենց էֆեկտիվությամբ զիջում են
թելերով ձգմանը, կոկտեյլերով ձգմանը, որովհետև կոկտեյլերով մենք կարող ենք ստանալ մեխանիկական ձգում, անմիջապես մենք տեսնում ենք այդ արդյունքը։ Անի, իսկ կարող է մաշկը երկարատև կոկտեյլերով ձգելուց հետո թուլանալ, երբ այլևս այդ պրոցեդուրան չեն ցանկանում կատարել։ Այսպիսի մտավախություն կարծում եմ կանայք հաստատ կունենան։ Իհարկե, պացիենտների մոտ կա այդ մտավախությունը, որ եթե քայքայվի օրինակ թելերի ներծծվելուց հետո իրենք միգուցե ունենան ավելի վատ մաշկ, քան մինչև պրոցեդուրան կատարելը։ Իհարկե դա միֆ է, որովհետև մինչ թելերը քայքայվում են մեր օրգանիզմում, մեր օրգանիզմը թելերի երկայնքով սկսում է սինթեզել իր սեփական թելերը, այսինքն փոխարինել կոլագենային եւ էլաստինային թելերով, եւ թելի քայքայվելուց հետո մեր մաշկը նույնիսկ ավելի լավ տեսք ունի, քան մինչև պրոցեդուրան կատարելը։ Ես լսել եմ դեպքեր, երբ այդ թելերը սխալ տեղադրելու հետևանքով, ասես մաշկը աղճատված, հավաքված, այսպես կնճրոտված, շատ վատ եւ մի խոսքով վախեցնող տեսք է ունեցել։ Արդյոք այսպիսի դեպքեր ձեզ պատահել է ձեր հաճախորդների շրջանում, եւ այստեղ նյութի թելերի անորակությունն է, թե մասնագետի ոչ պատրաստ լինելը։ Տեսեք, թելերը սովորաբար շատ վախեցնող տպավորություն են թողնում, հա, հոլովակների մեջ, երբ որ պացիենտները տեսնում են, շատ վախենում են թելեր տեղադրելուց, մտածում են, որ դա շատ բավականին ցավոտ պրոցեդուրա է։ Իրականում թելերի տեղադրումը ընդհանրապես պացիենտին որևէ դիսկոմֆորտ չի պատճառում, որովհետև մինչև տեղադրելը մենք կատարում ենք տեղային ազգայացում, այսինքն ներարկման միջոցով ամբողջ դաշտը, մաշկը ազգայացնում ենք, հետո նոր տեղադրում ենք թելերը։ Եվ ձեր ասած այդ ծալքերը, որոնք հավաքվում են մաշկի վրա, դա բնորոշ է կոկտեյլերով ձգմանը, այսինքն պացիենտը պետք է հոգեբանորեն պատրաստ լինի, որ եթե կատարում է դեմքի ձգում կոկտեյլերի միջոցով, ապա հնարավոր է մի շաբաթ, 10 օր կամ գուցե մի փոքր ավելի երկար մաշկի վրա որոշակի անհարթություններ։ Դա պահանջում է որոշակի ռեաբիլիտացիոն շրջան, եւ դա նորմալ է ու բնորոշ է թելերին։ Այլ հարց է, որ սխալ թելերի միջոցով կամ անորակ կամ մասնագետի սխալ տեխնիկայի միջոցով այդ ծալքերը շատ արտահայտված են լինում կամ շատ երկար են պահպանվում, դա արդեն բարդություն է, որը պահանջում է ժամանակ։ Այսինքն որպես կանոն այդ հավաքված ծալքերը բնորոշ է թելերով ձգմանը, դա բնորոշ է։ Ուղղակի ճիշտ տեխնիկայի եւ բարձրակարգ նյութերով աշխատելու դեպքում այն շատ քիչ նկատելի է, մինիմալ է հասնում, այո։ Անի, իսկ ինչ չպետք է անել թելերը տեղադրելուն պես, ինչպիսի սահմանափակումներ են կրում այս շրջանում այն նախաձեռնողները, եւ այդուհետ արդյոք կյանքի որակը կարող է որոշակիորեն փոխվել հանուն այդ թելերի։ Սովորաբար դա կյանքի որակի վրա չի անդրադառնում, անմիջապես թելեր տեղադրելուց հետո պացիենտը կարող է անցնել իր բնականոն կյանքին, պարզապես որոշակի ցավոտություն է նկատվում, իհարկե պրոցեդուրայից հետո հնարավոր է 1-2 օր այդ հատվածներում ցավոտություն լինի, հնարավոր է աննշան կապտուկներ, այտուց լինի, խորհուրդ ենք տալիս պացիենտին անմիջապես պրոցեդուրայից հետո մի քանի օր կապել դեմքը էլաստիկ բինտերով, բայց նույնիսկ եթե չեն կապում պացիենտները, որ ոչ մի խնդիր չի առաջանում, ընդունում են ցավազրկողներ եւ անցնում են իրենց բնականոն կյանքին, իհարկե մի քանի օր խուսափում են ալկոհոլի ընդունումից, սպորտով զբաղվել չի կարելի, եւ կոպիտ սնունդ, կոպիտ եւ տաք սնունդ մի քանի օր չի կարելի։ Պաստորեն, ես մեր զրույցի սկզբում ճիշտ ներկայացրեցի, որ սա շատ փոքրիկ վիրահատություն է համարվում։ Այո, իվազի միջամտություն է։ Այո, շնորհակալ եմ, Անի, կարծում եմ բավականին սպառիչ պատասխաններ տվեցիք բոլոր նրանց, ովքեր դժգոհ են իրենց դեմքի օվալից եւ ինչու ոչ որոշել են դիմել մեզոթելերի օգնությամբ այն շտկելուն։ Սրանք այն հարցերն են, որոնք յուրաքանչյուրին կհետաքրքրեն, եւ դուք սիրով պատասխանեցիք։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալ եմ նաև բոլոր մեր հեռուստադիտողներին ուշադրության համար, հարգելի հեռուստադիտողների, իհարկե գեղեցկության առնչվող հարցերը օրը-օրը զարգանում են, դրանց տեմպին հասցնել է պետք, բայց սրանք այն թեմաներն են, որոնք մեծ ձանից յուրաքանչյուրին են հետաքրքրում, քանի որ կյանքի որևէ փուլում անպայման պետք են գալու, եւ իհարկե այսպիսի սպառիչ պատասխաններ ստանալուն պես արդեն դուք կարող եք որոշել դիմել մեզոթելերի կամ կոկտեյլերի օգնությանը, շտկել ձեր դեմքը այս եղանակով, թե դիմել այլ ընտրանքային տարբերակներին։ Այս ամենը պետք է իհարկե իրականացնել գրագետ մասնագետների օգնությամբ։ Սիրով ձեզ եւս մեկ անգամ հիշեցնեմ, զրուցում էի պլաստիկ վիրաբույժ Անի Այվազյանի հետ։ Այսքան այսօրվա համար, եղեք առողջ եւ գեղեցիկ, կհանդիպենք։ Հոգնածություն, ցավ, ծանրության զգացողություն եւ վատացել է ձեր կյանքի որակը, լուծում կա։ Tetralex 1000-ի օրական 1 հաբը նվազեցնում է ոտքերում ցավը, ծանրության զգացողությունը, հոգնածությունն ու գիշերային ջղակցկումները։
Detralex 1000 սկա ոտքերի թեթևությունը։